Պարոն Կոստանյան, միջադեպին ձեր անդրադառնանք, ինձ ասացիք, որ չի համապատասխանում, բայց նախ ասեք, դուք հայրենիքին ինչ ծառայություն եք մատուցել, որ շքանշան եք արժանացել։ Արցախն եք ազատագրել, որեր եք ազատագրել, հանակ եք ծառայել, ինչ եք արել։ Արյուն եք թափել Ղարաբաղում։ Այս հարցին մի անգամ արդեն այլ գործընկերների հարցմանի պատասխան անդրադարձել եմ, նշելով, որ ինքս չեմ սիրում խոսել այն աշխատանքի մասին, որ ես եմ իրականացնել, ենթադրում եմ մի օր դրա մասին ավելի հայտնի կդառնա, իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր հայրենիքին ծառայության կոնցեպտին, կարծում եմ, որ դիվանագիտական ծառայության միջոցով նույնպես կարելի է հայրենիքին ծառայություն մատուցել, իսկ ժամկետները, եթե ուշադիր լինեք, թե երբ է տեղի ունեցել այդ պարգևը, որի համար կրկին շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության ղեկավարության, տրամաբանորեն կարելի է հասկանալ ինչի համար են ստացել։ Ամեն ինչ տալիս են մարդկանց մեդալ, որոնց մատուցած ծառայությունները համենայն դեպս դուք կարող եք գնահատել, որ դրանք ծառայություն են հայրենիքի մատուցել, բայց հանրությունը չի տեսնում։ Ես չի որ պիտի այդ գնահատականը տամ, եթե այլ հարցեր ունեք, համեցեք։ Դիվանագիտական ինչ հաջողություններ եք դուք գրանցել, որի համար արժանացել եք պարգևի։ Օրինակ Լիլիթ Մակուտի պարագայում ասում են խաղաղության պայմանագրի հետ կապված շատ մեծ ջանքեր եք գործադրել, դուք օրինակ։ Ենթադրում եմ, որ մի օր երբ որ ես չեմ, որ պիտի խոսեմ այն աշխատանքի մասին, որ արել են եւ ես չեմ սիրում։ Պատերազմի մասնակիցները մեկ շաբաթ առաջ պարոն Կոստանյան այստեղ էին եւ իրենք համեմատական տարան ասացին, եթե Կոստանյանն էլ է ստանում եք շքանշանը ու մենք չենք կարող չքանշան։ Առաջարկում եմ Հիմա դուք օրինակ ցավ չեք ապրում, որ մարդիկ, ովքեր պատերազմին մասնակցել են, ովքեր անցել են շատ դաժան ու դժվար ճանապարհով, բերել են իրենց քրտինքով վաստակված մեդալները հետ են տվել եւ նաեւ համեմատական են տանում, որ եթե դուք էլ եք ստացել, իրենք ուրեմն չեն ուզում այդ մեդալը։ Ցավ եմ ապրում, որ նման ակցիա են իրականացրել, ամեն դեպքում զուգահեռները տեղին չեմ համարում եւ առաջարկում եմ համապատասխան հարցում ուղարկել կառավարությանը եւ գիտեք պրոցեդուրան մի վարքյան ավարտեմ կա հստակ պրոցեդուրա, որի միջոցով տրվում են այդ մրցանակները։ Ես չեմ, որ որևէ կերպ նախաձեռնել եմ ինձ որևէ պարգևի արժանացնելու գործընթացը, բայց առաջարկում եմ, եթե բովանդակային արտաքին գործերի նախարարության աշխատանքների հետ կապված հարցեր կան, դրանց պատասխանեմ, եթե ոչ Ես շնորհակալ եմ նման բարձրագույն պարգևի արժանացնելու համար։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Գիտական հետևին որտեղ կարող է հանրությունը ծանոթանալ։ Դուք այդ պատրվակով եք, հա, ծառայությունից խուսափել։ Պատրվակով բառի հետ չեմ համաձայնվի, ժամանակին այո ես աշխատանքներ տարել եմ այդ ուղղությամբ, ցավոք սրտի այս պահին աշխատանքի ծանրաբեռնվածության բերումով չեմ սպասում։ Ցավոք սրտի նշանակվեցիք պաշտոնի, բայց կարող եք չնշանակվել, ազնիվ գտնվել եւ ինչի համար որ միտինգ եք գիտական թեզ։ Հա, ինչի համար որ միտինգ եք անում, պարոն Կոստանյան, դրա համար էլ մենք ծառայեցնենք այդ միտինգը։ Կարապետալի կառավարությունը լավություն արեց ձեր այլ Այդ գործընթացները չեն եղել ինձ համար կամ ուրիշի համար, դա ընդհանուր առմամբ եղել են կրթության ոլորտում բարեփոխներին նվիրված։ Գործընկերս ասում ուր են դեր գիտական թեզերը։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Արտգործ նախարարության աշխատանքներին վերաբերող հարցեր կան։ Չէ, եւ վերջերս միջադեպի Պատասխանեցի ձեր հարցին։ Վերջերս մամուլը գրել էր, որ Չի համապատասխանում իրականություն։ Չեք եղել նշված ռեստորաններ։ Նշված ռեստորանը ո՞րն էր։ Որտեղ որ գնացել եք։ Իսկ ինչ էր նշված։ Հաբում խմել եք, հետո դուրս եք եկել, այնտեղ Հիմա այդ ձեր ամբողջ հարցի մեջից ո՞ր հատվածներ կոնկրետ։ եղել է նման բան։ Ինչ։ Գնացել եք հաբ, խմել եք, թե չեք խմել։ Ես բնականաբար երբեմն իմ ընկերների հետ ժամանակ անցկացնում եմ, ինչ վերաբերվում է միջադեպ լինելուն, չի համապատասխանում իրականություն, չի համապատասխանում։ Գնացել եք ռեստորան, փաբ, չգիտեմ որտեղ եղել, խմել եք, դրանից հետո ինչ-որ միջադեպ է եղել։ Չի համապատասխանում իրականություն։ Պատասխանեցի ձեր հարցին։ Ձեր գիտական մասով ասացիք,
ստացվում է դուք խաբել եք կառավարությանը, Կարեն Կարապետյանի կառավարությանը, որ խոստացել եք գնալ գիտական աշխատանքով զբաղվել, որ ազատվեք բանակից, բայց չեք ստացել։ Ոչ, ստացվում է, որ ես սկզբում ընդունվել եմ ասպիրանտուրա, սկսել եմ այդ աշխատանքներ իրականացնել, հետագայում աշխատանքային ծանրաբեռնվածության բերումով չեմ հասցրել ավարտել այդ աշխատանքները։ Ինչի նկատի ունեք։ Ինչի նկատի ունեք։ Նկատի ունենք, որ շատ-շատերը մեր կառավարությունը նախկին իշխանությունների մեղադրում են նրանով, որ նրանք թույլ են տվել ինչ-որ մարդիկ այդ գիտական հոդվածների եւ լեզերի հետ կապված ազատվեն ծառայությունից։ Փաստացի այս իշխանության ներկայացուցիչներից մեկը այդ նախկինների ճակերտավոր բարիքից օգտվել է ու հիմա դրա համար գոնե պատասխանատվություն չի կրում։ Դուք ասում եք ցավոք սրտի չեմ շարունակել, բայց ցավոք սրտի արդյոք իրավական կամ քաղաքական գնահատական է։ Եթե որևէ օրինակ խախտում եք տեսել իմ գործողություններում, առաջարկում եմ դիմել համապատասխան կառույցներ։ Արտաքին գործերի նախարարության աշխատանքների հետ կապված հարցեր կան։ Այս թեմայով կարծում սպառեցինք այս թեման։ Նախագահի օգնական ու չեք գնացել ձեր աշխատանքով զբաղվել։ Դուք դրա համար եք խոստանում Կարեն Կարապետյանի կառավարությանը նախկինին, որ երթվում եմ կգնամ։ Այս թեմայով այլ մեկնաբանություններ չունեմ։ Եթե կան այլ հարցեր, համեցեք։ Ես ունեմ այդ հարցը։ Նիկոլ Փաշինյանը այսօր հանդիպում պետք է ունենա դուրսերում տեղյակ եք ինչ հանդիպումներ են լինելու Արցախի հետ ինչ-որ նոր քննարկումներ լինելու են եւ Զանգեզուրի միջանցքի հետ կապված վերջո հասկացան այդ տերմինը պիտի օգտագործել, քանի որ Նիկոլ Փաշինյանը այսինքն կար հաղորդակցություն ըստ որի նախորդ հանդիպումների ժամանակ նաեւ դա է քննարկվել այդ միջանցք եզրիկ օգտագործել թե չէ։ Վերջ եկան ընդհանուր հայտարարություն։ Այսօր Բրյուսելում տեղի ունենալու Global Gateway համաշխարհային դարպասներ երկրորդ ֆորումը, որը գիտեք Եվրոպական միության լոգիստիկ, էներգետիկ ամենամեծ պրոյեկտներից մեկն է հանդիսանում, որը պետք է կապի Եվրոպական միությունը տարբեր այլ տարածաշրջանների, այդ թվում մեր տարածաշրջանի եւ Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի հետ եւ վարչապետը հրավիրված է ելույթ ունենալ այս ֆորումի բացման արարողության ժամանակ, նաև նախատեսված են հանդիպումներ եվրոպացի այլ գործընկերների հետ եւ այլ երկկողմ հանդիպումներ տեղի կունենան։ Եթե իմ տեղեկությունները ճիշտ են, Ադրբեջանի նախագահը այս միջոցառմանը չի մասնակցում, ինչ վերաբերվում է ձեր կողմից նշված երկրորդ հարցին եւ այդ միջանցքի տերմինի կիրառությանը, կարծում եմ վարչապետի խոսնակը օրեր առաջ 3, եթե չեմ սխալվում, հանդես է եկել համապատասխան մեկնաբանությամբ, դրան ավելացնելու բան չունեմ այս պահին։ Պարոն Կոստանյան, ի վերջո երբ է ստորագրվելու ձեր նշած այդ խաղաղության պայմանագիրը։ Կա ժամկետ։ Մենք շարունակում ենք աշխատանքներ այս ուղղությամբ եւ վերահաստատում ենք, որ Հայաստանը պատրաստ է ստորագրել եւ հետագայում նաեւ ռատիֆիկացնել այս փաստաթուղթը։ Հանդիպումից Թրամփի երակող Ադրբեջանը ստացավ ամեն ինչ, Հայաստանը ստացավ ոչինչ, Նիկոլ Փաշինյանը ստացավ նկար Թրամփի հետ։ Հիմա մենք Հայաստանը ինչ է ստացել։ Հայաստանի Հանրապետությունը ստացել է հնարավորություն խաղաղ եւ կայուն տարածաշրջան կառուցելու եւ սկսել է այդ գործընթացը եւ մենք նաեւ ստացել ենք հնարավորություն ապաշրջափակելու բոլոր կոմունիկացիաները մեր ռեգիոնում, ինչի ուղղությամբ աշխատանքներ ենք տանում մեր ամերիկացի գործընկերների հետ։ Քննարկումներ են ընթանում, երբ որ կլինեն հստակ հանգրվաններ, վստահաբար դրա մասին հանրությունը պատշաճ կարգով կտեղեկանա։ Հաճախ են իրենց խոսքերից հետ կանգնում եւ օրինակ մի բան պայմանավորվում են, օրինակ հրադադար, զինադադար, հետո հետ են կանգնում, դրապել խախտել։ Դուք երաշխիք ստացել եք Ալիևից, որ այս խաղաղության գործընթացը ավարտի կհասվի եւ այլևս որևէ միջադեպ չեմ ասում արտաքին չի լինելու դրա։ Մենք հույս ունենք եւ վստահություն ունենք, որ գործընթացը կգնա դրական ուղով եւ այն ընդհանուր դինամիկան, որը տեսնում ենք Վաշինգտոնում օգոստոսի 8-ին տեղի ունեցած հանդիպումից հետո դրական ենք գնահատում։ Այսինքն իսկ բացի հույս ունենալուց երաշխիք կա, ինչ որ ձևով Ալիևը որը բանավոր ասել է, որ խոստանում եմ չեմ խախտել։ Պատասխանեցի ձեր հարցին։ Ես չեմ կարող Ադրբեջանի փոխարեն
երաշխիքներ տալ, բայց այն հայտարարությունները, որոնք հնչել էին նաև Սպիտակ տանը, խոսում էին դրա մասին, որ մենք մտնում ենք կայուն եւ խաղաղ ժամանակաշրջան։ Այն որ Ալիևը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին բարբերաբար, չնայած որ այստեղից հակառակն է նրան հուշում, որ Զանգեզուրի միջանցք չի սխալ ասում։ Դա այսօր խոսում է դրա մասին, որ այդքան էլ երաշխավորված չէ խաղաղ։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Զանգեզուրի միջանցք անունով որևէ պրոյեկտ, այդ թվում կոմունիկացիոն պրոյեկտ չկա եւ չի կարող լինել, թե ինչպես կանվանեն Ադրբեջանի իշխանությունները իրենց տարածքով անցնող կոմունիկացիոն պրոյեկտները, դա արդեն իրենց խնդիրն է։ Ասում եք։ Պատասխանեցի ձեր հարցը։ Մենք այս ուղղությամբ եւ բոլոր խրթին հարցերի վերաբերյալ մշտապես հնարավորության դեպքում ունենում ենք քննարկումներ մեր բոլոր գործընկերների հետ, այդ թվում ուղիղ ադրբեջանցի գործընկերների հետ նույնպես։ Տեսնեմ շնորհակալ։